Բարև ձեզ, սիրելի ժողովուրդ, շատ չափազանց շատ էմոցիոնալ վիճակ է, շատ էմոցիոնալ վիճակ է հիմա իմ մոտ առավել եւս։ Նո, դե գիտեք, տեղակ եք, որ վիժվածքների դավաճան վիժվածքների իշխանությունը գնաց կապիտուլացիայի այդ ակտի, այդ հայտարարակ ակտի ստորագրման, բայց խոսքը այսօր հենց կոնկրետ դրա մասին չի, խոսքը հենց այդ կապիտուլացիայի ակտի մասին չի, այլ այդ ակտը սպասարկող այդ ֆեյքերի բանակի մասին է, այդ վիժվածքների համակարգողի մասին է, վիժվածքների այդ վիժվածք դավաճանների մասին է, ովքեր որ այսօր Facebook-ում տարբեր տեսակի ֆեյքերով համակարգված հայհոյում են զոհվածի ծնողներին, Արցախի մեր հարազատներին, մեր ընկերներին, ովքեր որ գտնվում են հիմա Երևանում եւ իրանց բողոքի ձայն են բարձացնում, խոսքը վերաբերվում է վիժվածք Ալեն Սիմոնյանի մասին։ Խոսքը վիժվածք Ալեն Սիմոնյանի մասին է, ով որ փախել է Մոսկվա եւ հիմա թաքնված է իր ընկերոջ բժիշկ Դավիթ Մաթեոսովենց տանը։ Ես դիմում եմ Մոսկվայի հայերին։ Կարծեմ 3 միլիոն հայ կա, հա, Ռուսաստանում։ Որ կողմը նայում ես, ասենք Ռուսաստանում բոլորը հայեր են, տարբեր հարցերով համախմբվում են, տարբեր հարցերով իրենց ձայն են բարձրացնում։ Ես հուսով եմ մեր Մոսկվայի, մեր Ռուսաստանի հայերը նաև այս հարցով որոշակի օրենք զբաղվեն։ Կրկնում եմ, ֆեյքերի բանակը, վիժվածք խայտառակ դավաճաններին սատարող ֆեյքերի բանակը, համակարգողը գտնվում է Մոսկվայում, փախել է փոխոսնակ Ալեն Սիմոնյանը, փախել է Մոսկվա եւ այնտեղից համակարգում է կազմակերպված ֆեյքային գրողները դեպի այյոք իրականում առաջնագծում կրված, իրականում տարապանքների ու զրկանքների մեջով անցած մեր հերոս զինվորների դեմ, Արցախցի մեր մայրերի, մեր քույրերի դեմ, այդ կեղտոտ, այդ ստոր, այդ վիժվածքային, այդ արշավը համակարգում է անձամբ ինքը։ Կրկնում եմ, Մոսկվայի հայեր, թասիբով Մոսկվայի հայեր, որոնցից շատ-շատերին ես ճանաչում եմ, շատ լավ եմ ճանաչում, այդ վիժվածքը աշխատում է Մոսկվայից Դավիթ Մաթեոսովենց տանից։ Ես կդնեմ հիմա նաև այս լայվի տակ, կդնեմ Դավիթ Մաթեոսովի Facebook-յան էջը, որպեսզի ձեզ համար պարզ լինի։ Ինձ թվում է բոլորը այնտեղ Մոսկվայում գիտեն ու մասին է խոսքը, նախին կավենշիկ, հիմա բժիշկ, իր անգերոջ տանը պահկված, հիմա ֆեյքերով քֆուրներ է գրում։ Այդ բոզի տղեն, այդ բոզի վաստակը, Ալեն, դու բոզի վաստակ ես։ Այսքանը կդնեմ, բանը սքրինը կդնեմ այս վիդեոյի տակ։